Ում այդտեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացու դերը անգնահատելի է եւ ես խոնարհվում եմ բոլորիդ առաջ Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու առաջ որ ինքը պինդ կանգնեց սեփական քաղաքացիության պետական Ադրբեջանցիները վերին շորժայի հատվածում բարձրացրել են իրենց դրոշը Վերին շորժան պաշտոնապես օկուպացվեց Facebook-ի իր էջում գրել է ադրբեջանագետ Գառնիկ Դավթյանը Նա տեսանյութը հրապարակել որում երևում է որ ադրբեջանցիները վերին շորժայի հատվածում բարձրացրել են իրենց դրոշը։ Սա էլ դեռ հերիք չի ես բարբարոսները մի քանի մետրի վրա տեղակայված հայկական դիրքի վրա մատ են թափ տալիս, նշել ենա, նյութի աղբյուրը այսօր է եմ։ Եվ այսօր այս հուշարձան կոթողը դրված է հենց երկրապահի մուտքի մոտ ինչանը, դա սա խորհրդանշական է, որտեղ երկրապահ մի դարբնոց էր, սպանապետ Վազգեն Սարգսյանի կողմից, որ կարողացավ կերել այս ազատամարտին, զինվորին անկախ բնավորությամբ, անկախ աշխարհաքաղաքական հայացքի, անկախ ուսակցական պատկանելությամբ. Որը այս դարբնոց անցավ և մենք կարողացանք, ինչպես պարապետն իր խոսքին ես միշտ ասում, սիրո համերաշխության, կյանքը չկնայելու ոգեբանությամբ դուրս եկանք պայքարի և 700 տարի հետո առաջ անգամ մեր ծնկի բերինք մեր դարավոր թշնամուն, որը շատ նենգ է ու դավադիր։ Եվ այսօր մենք նորից դասեր չենք խաղում, սերելի ներկաներ, և մենք պարտավոր ենք այսօր համախմբելու, պարտավոր ենք այսօր մեր բանակի կողքին կանգնելու։ Երկրապան, չեմ ուզում գովաբենեմ առաջի իսկ օրվանից միշտ եղել է բանակի կողքին, ինչեր ասում ենք բանակի կողքին։ Սերելի մարտական ընկերն է երկրապան է։ Մենք այս պատերազմներով այնքան քայլեցինք մահվան հետ, որ սովորեցինք մահվան, և այդ ճանապարհին մենք կորցրեցինք շատ բազում մեր մարտական ընկերներ ազատամարտիկներ։ Ընդունեք ինձ խոնարհումը ձեր սիրելի որդեգործության մոտակայությունը։ Փառք ու պատիվ ձեր զավակներին, գլուխները միշտ բարձր։ Մենք ընդհանրապես պարտվել ենք մարտի դաշտում, մենք պատերազմը չենք պարտվել, ժողովուրդ ջան, եվ այդ հուշով, այդ հոգեբանությամբ պիտի լցվենք և առաջ քայլենք, և այս անորոշությունը հարգելի պետական այրեր, պիտի կարողանանք մեր ժողովրդի միջից հանենք։ Մենք պարզ ասում են, մենք կարողան նորից պատերազմի առաջ կանգնել։ Կարող են ոտնձգություն լինել Հայաստանի Հանրապետության պետական սահմանի վրա։ Դրա համար ամեն անգամ, ամեն մի տեղից արդեն պարզ է բոլորիս, որ ինչ է ոտնձգություն լինել։ Եվ դրա համար մենք բոլորս պիտի համախմբենք, ոչ որ կարողացավ մեզ համախմբել սպարապետ Վազգեն Սարգսյանը, և մենք տարանք այդ հարկումը, և այսօր մեր գերխնդիրը մեր պետական սահմանը պահելն է, և մեր բանակի մեր պետության հզորացումը, որ ամեն մեկիս սա կախված, և ամեն մեկս պիտի գիտակցենք, ամեն մեկս մեր բաժին բերը վերցնենք, նայենք ուղիղ, նայենք իրար աչքերի մեջ, թողենք ամբիցաները, թողենք հետ տարաձայնությունները, և գնանք դեպի առաջ, որովհետև այսօր խոսում ենք պատանի երկրապահից։ Ցավալի է, բայց մենք այս տարիքից, ասորի նորից եմ կերկրում, ու սպարապետներ ասում մեր երեխաները պիտի դպրոցից իմանան, թե որտեղից են եկել և ուր են գնում։ Եվ այս տարիքին երեխեք ջան, որ մենք ձեզ ուրիշ բան ենք ուսանում, որը խաղաղություն չի, այլ պատերազմ է, դաժան է, բայց մենք մեր աշխարհագրական դիրքով, մեր պատմությունով, մենք պետք է օրերոցից պատրաստենք ուրիշ պատերազմ։ Մեր օրացային երկերը այն ժամանակվա նույնպես նվիրված են եղել նաև պարգ ձեզ իմ բանել, ձեզ հպարտանում եմ ձեզ ամին։ Եվ այսօր երկրապան, ատանի երկրապան, Մարգարյան նախարար, արյունայք պետական այրեր, մենք բանակին միշտ տալիս ենք արդեն
պատրաստի զինվորը, ոչ թե զինվորը պիտի գա կամ դիմակոչիկը պիտի գա, նոր ուսումնասիրի զենքը, այստեղ մենք անուն չեն մտա։ Հարկ ու պատիվ, արցախյան առաջի ազատամարտի ու ատարկածների եղբայրներին, հարկ ու պատիվ, կարօրյա պատերազմում ծնված մեր ազատամարտիկներին, հարկ ու պատիվ, այս պատերազմում 44-րդ պատերազմում, այս դաժան, անհասկանալի, անհավասար պատերազմում մեր նահատակված եղբայրներին, որոնք ես մեկ-մեկ որ գալիս եմ Երևան, բոմբերներին, որ կարտում եմ, հաղթելու են, ես պինդ տղա եմ, բայց սիրտս լցվում է։ Մենք հաղթելու ենք, ժողովուրդ ջան, շնորհակալություն։